Ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է։ Ողջույն սիրելի ուղդիրներ։ 1995 թվականին Հայաստանի Մայրբուհում երջանկայի հիշատակ Շահե արքեպիսկոպոս Աճեմյանի ջանքերով հիմնադրվեց աստվածաբանական ֆակուլտետը, ինչը խորհրդանշական երևույթ էր նորանկախ հայրականության մեջ և կարծես վերականգնում էր այս գիտական դիսցիպլինը գլաձորի ու Տաթևի համալսարաններում դասավանդման իր նախկին փառքի մեջ։ Այս հաղորդմանը հետադարձ հայացք նետենք ֆակուլտետի 30-ամյա գործունեությանը և անդրադառնանք աստվածաբանական կրթության, գործնական կիրառության ու մասնագիտական հեռանկարներին Հայաստանում։ Զրուցում ենք աստվածաբանեի երիտասարդ սերնդի ներկայացուցիչների, բակալավրիատի այս տարվա շրջանավարտներ Ալյոնա Անախասյանի և Ասիա Ղազարյանի հետ, ուրախ եմ, որ այս զրույցի հնարավորություն ունեցանք։ Մենք ևս ուրախ ենք, շնորհակալ ենք հրավերի համար։ Նախ պիտի հարցնեմ ձեզ, թե որն էր մասնագիտական այս ընտրության մոտիվը, ինչը շարժիչ ուժ հանդիսացավ, որպեսզի դիմեք հենց աստվածաբանական ֆակուլտետ, փորձենք բացատրել, հիմնավորել, թե ինչով այս մասնագիտությունը կարող է գրավիչ լինել երիտասարդ սերնդի համար։ Ենթադրում եմ, որ նաև հավատքային նախադրյալներ են եղել այս մասնագիտությունը ընտրելու համար։ Իհարկե, իրականում հավատքային նախադրյալներ եղել են, կոնկրետ իմը հենց հավատքի նախադրյալի վրա է հիմնված, որովհետև երբ եկեղեցի էի գնում, իսկ 13 տարեկանից հաճախել եմ Կիրակնորյա վարժարան, Սուրբ Երթություն եկեղեցում գործող, շատ էի սիրում այդ ամենը և գրավել էր ու հետագայում մասնագիտական կողմնորոշմանս վրա դա էլ անդրադարձավ։ Բայց ամենակարևորը այն էր, որ երբ որ մարդկանց պատմում էի, որ գնում եմ պատարագի, սովորում եմ Կիրակնորյա դպրոցում, հոգևոր և այլն, այդ միջավայրը մարդիկ ասում էին, դե դու երեխա ես, էմոցիաների տակ քեզ դուր ա գալիս, այնտեղ քեզ սիրում են, դրա համար գնում ես և հավատում ես դրա համար, ու հավատը ավելի էմոցիոնալ դաշտում էին պատկերացնում, ու ես գիտեի, որ աստվածաբանության ֆակուլտետը հենց հիմնվելով բնականաբար ճշմարիտ փաստերի վրա գալիս էր ապացուցելու այն, որ սա իրապես եղել է, կա ու կլինի, ճշմարտացիությունը միանգամից փաստում էր ու ապացուցում էր ոչ միայն հավատի ինչ-որ վերացական ֆոնի վրա էր, այլ հենց ապացուցողական, որ ամեն մի հարց ունի իր պատասխանը։ Այսինքն գիտական հիմքերը ամրապնդելու և դրա միջոցով արդեն հիմնավոր ավելի հավատ ունենալու ձգտում ունեցար։ Այո։ Ասիա։ Ի հակադրություն Ալյոնայի, հա, ես Աստծուն փորձել եմ ճանաչել 18 տարեկան հասակում։ Իրականում իմ հավատքը այդքան էլ ամուր չէր ու ես շատ մեծ տառերով ուղղակի շնորհակալ եմ աստվածաբանության ֆակուլտետին, ինչը ինձ ուղղակի մեծ, շատ մեծ հնարավորություն տվեց հասկանալու, ճանաչելու եկեղեցին և ճանաչելու անճանաչելիին։ Ես մտածում եմ, որ աստվածաբանության ֆակուլտետը ընդհանրապես այս ոլորտը շատ մեծ հնարավորություն կարող է տալ երիտասարդներին, ու մի այսպիսի ցավալի արդյունք կա, հա, եթե մենք համեմատենք մի քանի, օրինակ 10 տարի առաջ ընդունվողների թիվը ու հիմա, ուղղակի գնալով պակասում եմ։ Ու հիմա կա մի տարածված միֆ, որ աստվածաբանության ֆակուլտետ ուղղակի ընդունվում են այն ուսանողները, ովքեր ինչ-որ միտեղից կտրվել են։ Ես որ ընդունվեցի այս ֆակուլտետ, ինձ ասում են, «Խելացի աղջիկ էիր, ինչ ընդունվեցիր այդ ֆակուլտետ, ինչ չգիտեմ, ինչ որ սենց թերահավատորեն բան կարես ֆակուլտետի հետ»։ Ու ես էլ ինձ այդ հարցը տայց, դե լավ, ինչ են ինձ սենց բաներ ասում։ Ու եթե ես ունենայի էլի հնարավորություն ընդունվելու բակալավր, ու ես էլի լինեի 17 տարեկան Ասիան, ես էլի ընդունվելու էի այդտեղ, ու իմ ծանոթները կփաստեն, որ եթե ես տղա լինեի, ես անպայման ճեմարան էի ընդունվելու, այդ ուղղակի անխոս, որովհետև ես հասկացա, որ ես այստեղ ինձ գտնում եմ, ու ես այստեղ ուղղակի ուրիշ Ասիա բացահայտեցի իմ մեջ, որի համար ես կարող եմ անունով շնորհակալություն հայտնել։ Ես շնորհակալ եմ պարոն Ղուշչյանին, ես վստահ եմ, որ նա հիմա սա լսում է, որովհետև նա ինձ ամենից սովորեցրեց, իմ համար եղավ իսկապես հոգևոր հայր, ու ես բոլորին իսկապես խորհուրդ եմ տալիս ընդունվել այս ֆակուլտետ, բայց մոտիվացիայով, ցանկացած տեղ, եթե դու չունես մոտիվացիա, ուզում ես գնա իրավաբանության ֆակուլտետ, դու ուղղակի սովորելու ես, ավարտես ու դիպլոմը դնես դարակի մեջ ու մոռանաս։ Լավ, քանի որ խորհուրդ ես տալիս մյուսներին դիմել այս ֆակուլտետ ու տեսնում ենք, որ
դիմորդների հոսքի նվազման տենդենս գոյություն ունի, դուք հավանաբար չեք հիշի, բայց աստվածաբանության ֆակուլտետի հիմնադրման առաջին տարիներին իրոք մրցույթ կար այդ ֆակուլտետում, եւ 2000-ականների սկզբին էլ, երբ ամեն տարի հրճակվում էր ոչ պաշտոնապես ինչ-որ մի մասնագիտության տարի, իրավաբանություն, միջազգային հարաբերություններ եւ այլն, 1-2 տարի կարծում եմ ամենա, եթե ոչ տարածված ու հեղինակավորը, կամ գոնե դրա առաջի այդ սանդղակի առաջին տեղերից մեկը աստվածաբանության ֆակուլտետինն էր։ Ինչ տեղի ունեցավ, փոխվեցին տրենդները, փոխվեցին հետաքրքրությունները, պրակտիկ չէր մասնագիտությունը։ Հիմա եթե ուզենանք նման կարգախոս առաջ քաշել, աստվածաբանությունը նորաձև է։ Ինչպես կարող ենք սա հիմնավորել, ինչպես կարող ենք գրավիչ մատուցել։ Ըստ ձեզ, քանի որ դուք նորավարտ ուսանողներ եք, ինչ կանեիք կամ ինչպես կպատկերացնեիք դրա ժողովրդականության բարձրացման եղանակը։ Օրինակ, ես միշտ ասում եմ, որ աստվածաբանություն սովորելը դա ոչ միայն այս երկրի համար սովորելու ու մասնագիտությունը, այլ ամբողջ ողջ կյանքի, որովհետև բնականաբար գիտենք, որ այս կյանքը լոքս տվերն է, գալիքի, որը պիտի գա, իսկ աստվածաբանություն սովորելը նաև քեզ համար բացահայտում է մի ուրիշ աշխարհ, որտեղ իրապես զգում ես Աստծո գոյությունը ու հասկանում, որ սրանից հետո բնականաբար լինելու է մի աշխարհ, որը հավիտենական է, որովհետև երբ կարդում ես հայրերի գրվածքները, ուսումնասիրում ես այդ ամենը, հասկանում ես գնալով, որ դա չի կարող ուղղակի լինել հեքիաթ, ճշմարտությունից դուրս ինչ-որ մի բան։ Չգիտեմ, ես շատերին խորհուրդ եմ տալիս, որ այս մասնագիտությունը բացի այն, որ շատ սիրելի է ու հոգեհարազատ, նաև բացառիկ է, քչերն են գալիս սովորելու, մենք էլ երբ որ ընդունվեցինք ասյանքը փաստի կուրսում, բավականին այնպես չի շատ քիչ էինք, եղել ենք գրեթե 20 հոգի, իսկ ավարտել ենք 6 հոգի, շատ քիչ, ինչպես աստվածաշնչում ասում է, կանչվածները շատ են, ընտրյալները քիչ, իհարկե մենք դեռmost չենք պատկերացնում, որ ընտրյալ ենք, ուղղակի աստծո կամք փորձում ենք ամեն կերպ ծառայել աստծո կամքին, որովհետև այդտեղ կա նաև հավատ։ Գուցե կարծրատիպային ինչ-որ մտածողություն պետք է կոտրել, որ աստվածաբանությունը միայն աստվածաշունչ չէ, միայն աստծո մասին խորհրդածությունը չէ, այլ գիտական դիսցիպլին, որը առնչություններ ունի հումանիտար հասարակագիտական մյուս առարկայախմբերի հետ, օրինակ փիլիսոփայություն, հոգեբանություն, արվեստագիտություն, պատմական նաև ճյուղի հետ, արվեստը իհարկե շատ շքեղ է, այդ ամեն ինչի ուսումնասիրությունը աստվածաբանությունը պահանջում է։ Երբ որ մասնակցում էինք մասնագիտական էքսպոների, մարզերում շատ մեծ էքսպո ունեցանք, ծրագիրը այսպիսին էր, որ ամեն ֆակուլտետ պետք է մարզերով շրջեն ու ներկայացնեն իրենց ֆակուլտետները ու պատասխանեն այն հարցին, թե ինչու, օրինակ, աստվածաբանության ֆակուլտետ, ինչու աշխարհագրության ֆակուլտետ, որ մոտենում էին մեր սեղաններին, հարցնում էին, բալավ, հասկացանք աստվածաբանության ֆակուլտետ, բա ի՞նչ ենք դառնալու, աստված։ Հենց այդ հարցը շատ էին տալիս, ասում ենք, դե չէ, երեխեք ջան, աստված չեք դառնալու, բայց սա ձեզ շատ մեծ հնարավորություններ է տալու, որ դուք վաղը ունենաք լավ աշխատանք ու մոտ լինեք հավատքին, ու աստվածաբանության ֆակուլտետը չի դարձնում մոլի հավատացյալ, դու կարող ես լինել ուրիշ կրոնի հետևորդ, բայց սովորես աստվածաբանության ֆակուլտետում, որովհետև սա ճեմարանից նրանով է տարբերվում, որ սա միայն հոգևոր կրթություն չի տալիս, սա աշխարհիկ կրթություն է, ու մեծ հնարավորություններ է տալիս լինելու զբոսավար, ինչը հիմա ամենապահանջված մասնագիտություններից մեկն է։ Դրա համար իմ կարծիքով, եթե ուզում են լինել լավ զբոսավար, իմանան մշակույթ, իմանան պատմություն, պետք է պարտադիր ուսումնասիրեն Սուրբ Գիրքը։ Էլ չասեմ մատենադարանում կարող են աշխատել, ու հիմա մեծ պահանջարկ ունենք մատենադարանում, կարող են ճեմարանում աշխատել, մեծ-մեծ հնարավորություններ ունեն աշխատելու, եթե իհարկե ցանկություն կա։ Այսայի խոսքից զգացվում է, որ միշտ համադրել ես ու ինչ-որ ձևով համատել ես աստվածաբանական ֆակուլտետը եւ ճեմարանները, որոնք գոյություն են գործում են եկեղեցու հովանու ներքո, կարծում եմ մասնագիտական մակարդակում երկու կառույցներն էլ, եւ Գևորքյան ճեմարանը իր Սևանի ճեմարանի մասնաճյուղով եւ աստվածաբանական ֆակուլտետը համարժեք կրթություն են տալիս, դասախոսական կազմն է գրեթե համընկնում, բայց որոնք եք դուք տեսնում այդ տարբերությունները, որ հենց եկեղեցական միջավայրում իհարկե տղաներին հասանելի աստվածաբանական կրթություն եւ աշխարհիկ միջավայրում, գուցե դուք եւս ինչ որ առավելություններ ունեք, ավելի ազատ առանցնշումների, ավելի ազատախոհ ինչ-որ միջավայրում զարգացնելու ձեր աստվածաբանական գիտելիքները։
ինձ թվում է, ի տարբերություն ճեմարանի, այո, ինչպես դուք նշեցիք, մենք ավելի ազատ ենք մեր մտքերի մեջ, ի տարբերություն ճեմարանի ուսանողների, բայց ասեմ, որ ճեմարանում էլ ավելի խորն են անցնում քրիստոնեությունը, այսինքն ծեսեր են անցնում, դե բնականաբար մենք կարող է ծես անցնենք, բայց հաստատ չենք մասնակցելու այդ ծեսերին ու ծես չենք անելու, ելնելով, որ մենք աղջիկ ենք, չենք կարող խորան բարձրանալ, այսինքն մեր մոտ այդ արմատային չէ, եթե իհարկե շեշտը դրված չի ինքնուսուցման վրա, մենք փորձում ենք բացի դասախոսների տված գիտելիքներից, մենք էլ ավելի խորանանք, հոգնացնել ճեմարանի տղաներին իրենց նյութերով, փորփտել, փոխելու են մեզանից, փորփտել, մտել, այո, ու սովորել։ Ու ինձ թվում է, որ մենք ավելի ազատ ենք մեր մտքերի մեջ, որովհետև մեր ֆակուլտետում, կոնկրետ մեր կուրսում, չգիտեմ, լսողներն էլ, հա, արդեն կհասկանան ինչ խնդիրների մասին է, մենք կարող ենք ազատ բանավիճել Սուրբ Երրորդության հետ կապված, վախճանաբանության հետ կապված, մենք ազատ կարող ենք բանավիճել, դա առողջ բանավեճ է իհարկե, որովհետև ամեն մեկս ունենք մեր տեսակետները, մեր պատկերացումները, տարիքային էմոցիաները, որ չէ, ես այդպես չեմ պատկերացնում, իսկ ինձ թվում է, ճեմարանում այդպիսի խնդիրներ չի կարող լինել, զուտ էթիկայից ելնելով, որովհետև այնտեղ ավելի այլ կերպ են մտածում, ավելի դոգմատիկ է այնտեղ մտածելակերպը, ի տարբերություն մեր ֆակուլտետի։ Ինձ այդպես է թվում, չգիտեմ։ Մեր դասախոսներն էլ այս տարիների ընթացքում շատ աշխատել են, որ մենք ամեն ինչին նայենք բոլոր կողմերից, անգամ հարցեր, որոնք եթե դու հավատացյալ ես, քեզ համար կարող է չլինել ոչ խոհեմ որևէ քայլ, բայց մենք հասկանալով, որ կան իրավիճակներ, որտեղ որ իրականում պետք է լռես, քանի դեռ չես հայտնվել, ամենից նայում ենք բոլոր կողմերից, այսինքն տեղ կա, որ մենք իրապես գիտական կողմով ենք դրան մոտենում, չնայած նրան, որ գիտական կողմը երբեք չի հակասում հավատքին, այլ միշտ մեր պարագայում լրացրել է, եւ հավելեմ Ասիայի խոսքին, իհարկե հիմա այս հաղորդումը մեր ընկերներն էլ կդիտեն, եւ մեր կուրսի մասին խոսելով ասեմ, որ մենք իրականում շատ տարբեր ենք կուրսում, բացի հայերից 6 հոգի ենք ավարտել, բայց այդ 6 հոգուց մեկը հույն է, որ ավետարանական եկեղեցու հետևորդ է, մյուսը ասորի, նեստորական ասորի, ու պատկերացրեք, մեր վարդապետական աստվածաբանության դասերը անցնում են շատ բուրըն, այսինքն մենք օրը լինում, որ կարող է շատ ուշտուն գնանք, որովհետև այդ քննարկումները ու մինչև գիշերը ժամը 1-2-ը զանգենք, հարցնենք, լավ դու ինչ մտածեցիր, վերջում ինչ եզրահանգման եկա, մի խոսքով շատ հետաքրքիր է անցնում ու դա շատ կարևորում ենք նրանում, որ եթե բոլորս լինենք առաքելական, ենթադրենք մի բան մեզ համար լիներ Քրիստոսի, ասենք Քրիստոսաբանության հարցը լիներ նորմալ, բոլորս կասենք, այո, մենք այսպես ընդունում ենք եւ այլն, իսկ այս դեպքում արդեն կան շատ հարցեր, որտեղ որ ինքդ եւս մեկ անգամ հասկանում ես, դու արդյոք հավատում ես նրան, ինչ որ դու դավանում ես, թե դեռ որևէ կասկածներ կան։ Շատ ուրախալի էր լսել այս հանգամանքի մասին, որովհետև մենք շատ հաճախ մոռանում ենք, որ Հայաստանում էլ էկումենիկ միջավայր գոյություն ունի, ունենք եւ ուղափառ, եւ նեստորական, եւ ավետարանչական, եւ կաթոլիկ ներկայություն, եւ հիանալի է, որ նաեւ այդ հարանվանությունների հետևորդներն են գալիս հայ եկեղեցու հովանուներ գործող նաև աստվածաբանական ֆակուլտետ։ Հիմա գանք մյուս կողմից, ասացինք, որ շատ լավ է ուսումնասիրել աստվածաբանությունն իբրև գիտական դիսցիպլին աշխարհիկ բուհի ֆակուլտետում, բայց մյուս կողմից կարծում եմ, որ այդ ուսումնասիրության տարիների ընթացքում ձեզ մոտ բնական հետաքրքրություն մղում է առաջանում գնալու մերձենալու եկեղեցական միջավայրին, որովհետև ինչպես սխոլաստիկ շրջանի աստվածաբաններից մեկն է ասել, աստվածաբանել պետք է եկեղեցու զանգերի ղողանջի ներքո, այսինքն ոչ շատ հեռու եկեղեցուց, այլապես եկեղեցուց, աստվածաշնչից կամ եկեղեցական միջավայրից հեռու աստվածաբանությունը կարող է կտրվել իր արմատներից։ Ձեզ մոտ ինչպիսին էին այդ զգացողությունը ուսումնառության տարիների ընթացքում։ Ես ու Ասիան լինելով կուրսընկերուհիներ, և ընկերուհիները, երբ որ առաջի կուրսում էինք, դա ես մեծացել եմ Կիրակնորիա դպրոցում և բնականաբար տեղյակ էի տոներին և այլն, մենք միասին կազմակերպում էինք բոլոր տարվա ընթացքում եկեղեցական տոները և անպայման հրավիրում էինք որևէ հոգևորականի, և սա ոչ միայն մեր ֆակուլտետի համար էր, այլ առհասարակ ԵՊՀ-ի և սիրով ենք հիշում այդ տարիները մեր կազմակերպած, անգամ միջինքն էինք նշում, այդպես նաև և ֆակուլտետներ ավելի հայտնի
ինքնի դարմում եւ երեխաների համար մենք շատ ընկերներ ձեռք բերեցինք հենց այդ տոների շրջանակում եւ բնականաբար անհնար կլինի առանց եկեղեցու մեր գործունեությունը, բացի այդ, եթե ուրիշ ֆակուլտետներ գնում են օրինակ ինչ-որ էքսկուրսիա, ապա աստվածաբանների համար դա ուխտի մեկնելու եւս մեկ հնարավորություն է, դա էլ բնականաբար քրիստոնեական տարբեր համեմունքներով համեմված, օրինակ սիրո ճաշ, որ հենց մեր տոների ընթացքում ավանդական ուտեստներ, թեկուզ օրինակ ես խոհանոցից հեռու լինելով մարդ պատրաստում է օրինակ միջինքի գաթա եւ ինչ ներհետարքի շատ լավ ստացվում է, ու ամեն կերպ փորձում ենք ազգայինը ներգրավել աստվածաբանության մեջ մշակույթի կերպով եւ այլն, անգամ մեր պաշտպանած թեմաները այս տարի ավարտական, թե Ին պարագայում, թե Ասիայի, այնպես ստացվեց, որ եւ մշակույթով եւ ազգայինով հարուստ ստացվեցին։ Ես գրեցի Քրիստոսի պատկերագրումը հայոց մեջ եւ բացի աստվածաբանական կողմին նաեւ առադարձեր մշակույթին, արվեստին, շատ հետաքրքիր ստացվեց, բավականին բարդ էր, բայց շատ սիրելի, որովհետեւ արվեստը մի լեզու է, որ անկախ ազգության դա մարդուն գրավում է, իսկ Ասիան գրելով Միրոնի մասին պատմի այդ ընթացքում, որ ինչ հետաքրքիր մի բան կար։ Ձեր հարցին, հա, անդրադառնա մի փոքր։ Ես մտածում եմ, ու մեր դասախոսներն էլ միշտ մեզ ուղղորդում էին, որ ամեն ինչին պետք է նայել հավատի ակնոցներով, որովհետև երբ որ լսարանում արդեն մտնոլորտը թեժանում էր ու արդեն տիեզերական մի նոր ժողով էր կազմակերպում էր լսարանում, մեր դասախոսներն ուղղակի ասում էին հանգստացեք, հանգստացեք, որովհետև դուք պետք է դրան ուղղակի հավատքի աչքերով նայեք, ու ես ուղղակի կողմ եմ դրան, որովհետև կան բաներ, որոնք մեկնելու կարիք չունեն։ Ուղղակի մարդկային ուղեղ ու միտքը չպետք է դա մեկնի ու հասկանա, որովհետև դա ուղղակի այդպիսին է։ Մենք պետք է դա ուղղակի հանգիստ թողենք։ Ես գրել էի Միրոնի մասին, բայց շեշտը դնելով, թե ինչպես է ժողովուրդը ընկալում Միրոնը, այլ ոչ թե եկեղեցին, գնացի հնագիտության ինստիտուտ, արխիվը փորփրելու, շատ հետաքրքիր նյութեր գտանք, թե ոնց են վերաբերվել Միրոնին, չգիտեմ, ասմատան մեծ տատիկը, երբ որ երեխան ծնվում էր, միջև 40 օրեկան, 40 սարից, 40 ծաղիկ էր վերում, լցնում էր ջրի մեջ, որ երեխան 40-ից դուրս գար, լողացներ երեխային, ու այդպես ոնց որ նայվ մկրտության ձև էր համարվում, դե որովհետև հայտնի ու անհայտ պատճառներով եկեղեցի չէին տանում կնքելու։ Նաև թոնրի պաշտամունքի մասին է խոսվում, որ թոնիրը այնքան սուրբ էր, որ թոնրի շուրթին էին մկրտություն անում։ Նաև մի հավելում էլ անեմ, չգիտեմ ինչքանով կապ կունենա հարցի հետ, բայց ուղղակի ուզում եմ հիմա ասել, ֆակուլտետը ու հոգևոր կրթությունը, որը շատ ուղիղ կապ ունի մշակույթի հետ, ազգայինի հետ, ուղղակի քեզ լայն մտահորիզոն է տալիս ու արդեն պատկերացնելու, թե ինչպիսին պետք է լինի քո կողակիցը, ու ինչպես նշեց Ալյոնը, մենք ուսանողական խորհրդի շրջանակներում կազմակերպում էինք տարբեր միջոցառումներ, մեր վերջին կազմակերպած միջոցառումը, որը արցախյան դեպքերի հետ համընկավ, մենք հրավիրել էինք Մասունք ազգագրական երկու բարի խմբին, որը մեր մտքի մեջ կար, այդպիսի երկու բարի խմբից մենք պետքա, մեր ընտրյալը պետքա հենց այդպիսի մի մեկը լինի, որովհետև մեր առաջին հարցը լինում էր, դա դու հավատում ես Աստծուն, դու գիտես Աստծո մասին ինչ-որ մի բան, ու ես այդ շրջանակներում նշանվեցի, այսինքն ինձ ֆակուլտետը տվեց ամեն ինչ։ Կարծում եմ սա ամենազորեղ փաստակն էր այսօրվա մեր հաղորդման ժամանակ հնչած, որ այո, դուք կարող եք նաև գտնել ձեր կողակցին աստվածաբանության ֆակուլտետը։ Այո, ամենակարևորը դա ինչի՞, դա շատ կարևոր բան է, որ մշակութային մարդ լինի, քանի որ մեր ազգին պետք են այդպիսի տղաներ, ովքեր մշակութային լինեն ու լավ ընտանիք կազմեն ուղղակի։ Իհարկե, դուք արդեն նկարագրեցիք միայն ձեր կուրսում տիրող մթնոլորտը, որ այնտեղ կար բազմագույն բազմերանգ խավ, որ յուրաքանչյուրը ունիկալ էր իր հետաքրքրություններով, իր բեքգրաունդով, այսինքն մեկը եկել է Կիրակնորիա դպրոցի միջավայրից, մեկը աշխարհիկ միջավայրից եւ ուսման ընթացքում է ծանոթացել Աստծուն եկեղեցական միջավայրին։ Հետաքրքրական է արդյոք աստվածաբանական գիտելիքը, աստվածաբանելը, հիմա աստվածաբան եք արդեն պաշտոնապես, արդեն դիպլոմավորված, արդյոք Աստծո մասին խոսելիս դուք այսպես թե այնպես զգում եք ձեր հավատի ավելի հիմնավորված լինելը, ավելի գիտական պաշարով ամրապնդված լինելը։ Բնական է, Ասիան գուցե ակտիվ քաղաքացիությամբ չի զբաղվում, բայց վստահ եմ իրեն էլ հենց հոգևոր բնույթի հարցերով դիմում են եւ ինքն էլ բացահայտում է ժամանակ առ ժամանակ, թե ինչքան բան է հասցրել սովորել, որ ինքը
իրավասու կոմպետենտ է պատասխանելու նման հարցերի, թե Ալյոնան էլ կարծում եմ, որ շահունակում է նաև հիմա Կիրակնորիա դպրոցում հենց դասավանդել կրսեր երեխաներին և արդեն այդպիսի կիրառություն իր աստվածաբանական գիտելիքներին գտնում է։ Իհարկե, ես Կիրակնորիա դպրոցում դասավանդելու երազանքը ունեցել եմ դեռ դպրոցական տարիներից։ Իմիջալոց մասնագիտական կողնորոշման համար ես երազում էի, որ լինեի աստվածաբան, այնուհետև անպայման կկարողանայի Կիրակնորիայում դասավանդել, որովհետև երբ երեխան գալիս է Կիրակնորիա դպրոց, ծանոթանում է Քրիստոսի հետ։ Եվ այս երեխային այլևս կյանքում որևէ բան չի կարող խեղճացնել կամ վախեցնել։ Եթե երեխան հավատում է, որ իր ամեն քայլում կա Քրիստոս, ամենաուժեղ մարդն է մեծանում և բարոյական կերպարը հենց կերտվում է մանկուց, այսինքն բաներ կան, որ պարզապես երեխան ոչ թե չի անում, որովհետև չի ուզում կամ ամաչում է, այլ հասկանում է, որ դա պարզապես Աստծուն չի գոհացնի և հոգետանում իր երկնային կյանքի համար հետագա որը կգա։ Դրանով պայմանավորված ինչն էր հետաքրքիր, որ ես եվ ընդունվեցի աստվածաբանության ֆակուլտետ, առաջի կուրսում սանք ստացա, որ Արարատյան հայրապետական թեմը անցկացնում է դասընթացներ, որտեղ որ պատրաստում են Կիրակնորիա դպրոցի ուսուցչուհիներ։ Եվ 21 թվականին արդեն անցնելով դասընթացը, լիցենզավորվելով, սկսեցի դասավանդել Կիրակնորիա դպրոցներում, այժմ երրորդություն եկեղեցում եմ դասավանդում, բայց միջև այդ դասավանդել եմ նաև առաջնորդարան Սուրբ Սարգսում։ Հետաքրքիր է, որ այդ երեխաներից կյանքում ստանում ես շատ դրական լիցքեր, որ հասկանում ես, եթե շաբաթվա 6 օրը ինչ-որ արտառոց դեպքերով է անցել, այդ 7-րդ օրը դու ուղղակի խաղաղվում ես և ներաշխարհդ լրիվ կարգավորվում է, երբ այդ երեխան գալիս քեզ գրկում է, կամ ասում, որ քեզ համար աղոթել է, երևի դա ամենամեծ բանն է, որ քեզ համար կարող է լինել այս աշխարհում։ Ինձ էլ շատ հարցեր են տալիս, բայց ես, ինչպես նշեցի, ամեն ինչին փորձում եմ պատասխանել հավատքի տեսանկյունից, մանավանդ այն մարդկանց, ովքեր մասամբ կապ ունեն հոգևոր աշխարհի հետ, որովհետև եթե դու ուղղակի դնես ու բացատրես խիստ աստվածաբանորեն, նա ուղղակի քեզ չի հասկանա ու կմտածի, չէ, ինչ-որ մինոր սեկտայի հետևորդ է։ Դրա համար պետքա ուղղակի փորձես հավատքի, միայն հավատքի աչքերով նայես դրան։ Մի հետաքրքիր բան էլ ասեմ, շատ-շատ հարցեր էի ստանում վերջում հրեշտակների մասին, ու ես ինքս ուզում էի դիպլոմային աշխատանքը գրել հրեշտակների մասին, բայց ցավոք չստացվեց այդպես, ու մենք որոշեցինք, որ որտեղ որ աշխատում եմ, Բունիկում մի հատուկ տուր փաթեթ մշակենք հրեշտակների մասին, ու արդեն շատ դպրոցականներ ունենք, ովքեր գալիս են ու ընտրում են հենց այդ փաթեթը, ինչ է այդ իրանից ներկայացնում, մենք երեխեքին պատմում ենք հրեշտակների մասին, ովքեր են հրեշտակ, այդպես ինձ թվում է ցանկացած տարիքային մարդու հետաքրքիր է, ովքեր են հրեշտակները սեռ ունեն, թե չէ, քանիսն են հրեշտակները, ու գալիս են, մենք հրեշտակների մասին ենք պատմում ու կավագործություն ենք անում, կավով հրեշտակներ ենք սարքում ու փորձում ենք ամեն կերպ մեր իմացած գիտելիքները, ոչ թե միայն մեզ համար օգտագործենք, այլ նրանց վրա ազդի մեր գիտելիքները, ովքեր փոքր են, դեռ եկեղեցուն մոտ չեն, այսինքն շատ հանրամատչելի ձևով բացատրենք մեր սովորածը։ Բայց էլի եմ նշում, իհարկե միայն հավատքի աչքերով, որովհետև ուղղակի անհնար է, եթե այն մարդը, որ հոգևոր կրթություն չունի, հոգևորին դեռ մոտ չի, խիստ աստվածաբանորեն բացատրած, նա ուղղակի ինձ թվում է չի հասկանա։ Արդեն սահուն անցնում ենք ձեր աստվածաբանական կրթության գործնական կիրառությանը, ասյա գուցե շահունակես այդ թեման, որ հիմա քո աստվածաբանական գիտելիքը փորձում ես թեքել նաև կրոնական զբոսաշրջության կողմ, թե ինչպես է դա ստացվում, հիմա բավական շեշտադրում կա աստվածաբանական ֆակուլտետում, ճիշտ է այդ ուղությամբ։ Հա, նոր ուղություն կա, կրոնական զբոսաշրջություն, բայց դեռ այդ բաժինը չի բացվել, մագիստրատուրա պետք է նոր բացվի, հա, բակալավր ունի, սխալ չհասկանան լսողները։ Մագիստրատուրան լինելու է 1 տարի, բայց ես ինքս դեռ չեմ դիմելու այդտեղ մագիստրատուրա, որովհետև չի բացվել դեռ մագիստրատուրան։ Ինքս ցանկանում եմ դիմել աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետ սերվիս բաժին, որտեղ հենց աստվածաբանության խորը գիտելիքներով կշարունակեմ, որովհետև հիմնվելով այստեղի կրթության վրա, ես շարունակում եմ սերվիս, բայց եթե չլիներ սերվիս, ես
անպայման մտածել էի, որ հոգևոր գիտելիքները շարունակվելու է դեպի հոգեբանության ֆակուլտետ, կոնկրետ ընտանիքի հոգեբանություն, ինչի ընտանիքի հոգեբանություն, երբ որ Ալյոնան ինձ խորհուրդ տվեց Դրախտի ընտանիքը, Խրիմյան հայրիկի, ես երբ որ կարդացի այդ գիրքը, ես հասկացա, որ մանավանդ մեր սերունդը պետք է անպայման կարդա Խրիմյան հայրիկի Դրախտի ընտանիքը, ու ես ցանկացա, որ երբ որ ընդունվեմ ընտանիքի հոգեբանություն, ես անպայման այս ճյուղը զարգացնելու եմ, որովհետև աստվածաբանությունը շատ խորը կապ ունի հոգեբանության հետ, թե ինչպես շփվես մարդկանց հետ, ինչպես մարդկանց դարձի բերես։ Եվս մի կարևոր հավելում աստվածաբանության դիպլոմի միջուկում, իբրև հավելված նաև մանկավարժի որակավորումը, գիտենք ժամանակին նաև խնդիրներ էին առաջանում հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասավանդման հետ կապված, քանի որ աստվածաբանները թերևս ամենալավ, ամենամեծ պոտենցիալ ունեցող դասավանդողներն էին, սակայն հանրակրթական համակարգում մանկավարժի որակավորման բացակայությունը խնդիրներ էր ստեղծում։ Հիմա լավ է, որ օպցիոնալ ձևով հնարավոր է նաև լրացնել մանկավարժի որակավորումը, և դիտելով օրինակ Ալյոնայի Կիրակնորիա դասերը, տեսնում ես, թե ինչպես հմուտ, ինչպես բնածին ու անկավարժի հանդարտությամբ և մեթոդով կարողանում է երեխաների հետ աշխատել։ Այո, ԵՊՀ-ն մեզ տվել է մի շատ կարևոր ու լավ հնարավորություն, որ մենք կարողանանք նաև լինել մանկավարժ, դասընթացները զուգահեռ ենք անցել մեր աստվածաբանության բակալավրի հետ, և այսօր արդեն տեսնում ենք, որ մեր միջուկում, ինչպես դուք նշեցիք, գրվում է, որ մենք ավարտել ենք և աստվածաբանության բակալավրը, և մանկավարժության բակալավրը, ինչը որ հետագայում մեզ հնարավորություններ է տալիս տարբեր ոլորտներում աշխատելու և բացի աստվածաբան լինելուց նաև մանկավարժությամբ զբաղվելու համար։ Ասացինք, որ հենց ֆակուլտետում էլ արդեն էկումենիկ միջավայր կա, արտաքին կամ արտաեկեղեցական մեր հայ եկեղեցուց դուրս արդեն ինչ որ շունչ ներթափանցում է, գաղտ մտնոլորտ չի տիրում, ձեր դասախոսական կազմի մեջ կան արտերկրում փայլուն կրթություն ստացած դասախոսներ, գիտեմ, որ կան նաև ֆակուլտետի համագործակցություններ տարբեր եվրոպական համալսարանների հետ և շփումը ուսանողների փոխանակում գոյություն ունի, այսինքն չեն կարող տրտընջալ, որ Հայաստանում աստվածաբանության զարգացման հեռանկարներ չի տրամադրում, կարծում եմ, եթե մի փոքր պրպտող միտք ունենանք և մասնագիտական հետաքրքրվածություն, նաև հնարավորություններ կան արտերկրում կարճաժամկետ կամ երկարաժամկետ դասընթացներով աստվածաբանական գիտելիքները խորացնելու ու նոր ուժերով ներդնելու այն կառույցներում, որոնք հիմա կան՝ Մատենադարան, ֆակուլտետ, Մայրաթորը իր համակարգով, հանրակրթական կառույցներ կամ խորհրդատվական կենտրոններ, ինչպիսին եք տեսնում այդ ապագան աստվածաբանության, լուսավոր թե անորոշ։ Մենք ցանկանում ենք, որ դիմորդներ լինեն, որովհետև վերջերս վերջի տարիներին վտանգ կա, որ եթե դիմորդներ չլինեն, ապա ֆակուլտետը կփակվի։ Բայց եթե այս հաղորդումը լսողներ լինեն և լինեն շրջանավարտներ, որոնք չգիտեն որտեղ դիմեն իրենց գործերը ու գնան, մենք որ մեր ֆակուլտետում սպասում ենք և միշտ կօգնենք, որ կարողանան երեխաները առաջ գնալ, որովհետև մեր դասախոսներից ասում էին, որ երբ որ մարդ սովորում է աստվածաբանության ֆակուլտետում, դա ուղեղի համար ամենաբարդ մարզանքը կարծես լինի, որից հետո դու յուրաքանչյուր ֆակուլտետում սովորել քեզ համար ավելի հեշտ է դառնում։ Դա իհարկե մենք կփաստենք այնքանով, որ քանի որ սովորում ենք բուհում, բացի մասնագիտական առարկաներից, առաջի երկրորդ կուրսում անցել ենք տարբեր այլ առարկաներ ու մեզ մոտ այնքան հեշտ էր ստացվում, որ մենք անգամ մեկ անգամ ստուգար քանզնած չկանք, բոլորը մենք ավտոմատ կերպով ստացել ենք, որովհետև երբ որ դու բարդ այդ դասերը անում ես, քեզ համար դա ուղղակի խաղի նման մի բան է մյուս մասնագիտական առարկաները հանձնելը, և նաև ուղեղդ կարծես հանգստանում է այդ բարդ հարցերից աստվածաբանական կամ օրինակ գրաֆարի քերականություն անդադար գրելով, սերտելով։ Նաև ակադեմիական շարժունություն համալսարանում կա, որ հնարավոր է հումանիտար հասարակագիտական առարկայախմբի ներսում փոփոխություններ կատարել և բակալավրից, և մագիստրատուրայից հետո, նույնիսկ թեկնածոյական ատենախոսության պաշտպանությունների ժամանակ հնարավոր է աստվածաբանական ֆակուլտետում ստանալ փիլիսոփայության կամ պատմության կամ արվեստաբանության գիտությունների թեկնածուի կոչում, այսինքն աստվածաբանությունը, նույնիսկ եթե չի հետաքրքրվում
կրկրում իբրև ամբողջ կյանքի կարիերայի հիմք, կարելի է գոնե դնել ֆունդամենտը բակալավրի տեսքով, աստվածաբանության տեսքով, հետո շարունակել արդեն հոգեբանություն, փիլիսոփայություն, արվեստագիտություն, սերվիս եւ այլն։ Բավական հետաքրքիր զարգացումներ, ինչպես Ասիան էլ փորձում է հիմա ընտրել ու կատարել, հնարավոր են։ Այո, միանշանակ հնարավոր են, բայց շարունակեմ, հա, Ալյոնայի ասածը, թե ուղղակի դիմորդները չվախենան այն հարցին, որ ուղղակի ունենալու են բարեկամներ, ովքեր դες տխուր ու դժգոհ դեմքով ասելու են. «Բալավ, հետո ինչ ես անելու, ինչ ես դառնալու»։ Ինչպես մեզ հիմա։ Հա, մեզ էլ են հիմա, «Բալավ, հետո, բալավ, ինչ ես դառնալու»։ Մենք ուղղակի 4 տարի լռեցինք ու բաց թողեցինք այդ մարդկանց, որ մենք կանենք, դուք կտեսնեք, որովհետև սա իսկապես շատ մեծ հնարավորություններ է նախ ճանաչելու, թե բնագիտական բոլոր առարկաները սովորելու, որովհետև ֆակուլտետում այնպեսի առարկաներ են կասնում, տոմարագիտություն, հա, որը որ շատ ուղիղ կապ ունի, հա, կփաստի Ալյոնա։ Շատ հետաքրքիր առարկա, որը հիմա գրեթե ոչ մի ֆակուլտետում դա հնարավորություն չկա, բայց սա թե ազգային հիմք է, թե կապ առհասարակ բնական գիտությունների հետ, նա հետաքրքրությունն է շատ-շատ, ու մենք բավականին երկար ենք անցնում այդ առարկան։ Իմիջայլոց հիմա մեր դասախոսը Տիկին Սիմոնյանը միակն է համարվում, գրեթե միակը այդ ոլորտում աշխատող, անգամ ճեմարանից իրեն հրավիրել էին այդտեղ դասախոսելու, եւ մի երիտասարդ դասախոս եւս ունենք, ով վերջերս պաշտպանեց, արդեն պատմական գիտությունների տեխնացու է, Գալստյան Գորը, որին բնականաբար աստվածաբանները, եթե լսեն սա, կճանաչեն։ Նաև մարդիկ են, ովքեր մեզ միշտ հնարավորություններ են տալիս եւ աջակցում են, լինելով դեռևս երիտասարդ գիտնականներ։ Այսինքն մայր բուհի տարբեր ֆակուլտետներից փոքրիկ-փոքրիկ ծրագրեր են կազմում, չգիտեմ, մաթեմատիկա, տոմարագիտության մեջ, հունարեն են կանցել, հին հունարեն, գրաբար են կանցել, մայրամաբանություն են կանցել, այսինքն սա գիտություն է ամեն ինչի մասին, աստղագիտություն է նույնիսկ, հա, տոմարագիտության մեջ, հա, կարող ենք ազատ ու վստահ ասել, որ աստղագիտություն են կանցել, ու հերանեկարների մասին էլ, հա, մի փոքր անդրադառնա, իհարկե հերանեկարներ կա այլ երկրներում սովորելու, հենց ինքը Էրազմուս ծրագիրը, որ հնարավորություն տալիս ուսանողների փոխանակման ծրագիրը, որ գնանք տարբեր տեղեր սովորենք, բայց հենց աստվածաբանության ֆակուլտետը ունի մշակած իր ծրագիրը, Գերմանիայում ունենք մի լավ ծրագիր, իհարկե այդ ծրագիրը հիմա ընթացքի մեջ է, դեռ պատրաստ չէ ծրագիրը, բայց ինքը ուսանողներին հնարավորություն է տալիս, եթե դու ավարտեցիր քո բակալավրը, գնաս հեշտ ու հանգիստ Գերմանիայում, ուղղակի շարունակես քո աստվածաբանական կրթությունը։ Նաև մենք ունենք դասախոսներ, ովքեր արտերկրում են սովորել, եթե չեմ սխալվում, Տիկին Ծաղիկյանը Էդինբուրգի համալսարանում է սովորել, հենց աստվածաբանական կրթություն է ստացել ու մեր համար ժամանակի մոտիվացիան էր Տիկին Ծաղիկյանը, որովհետև մեր համար հետաքրքիր էր արտերկրի ուսուցումը, աստվածաբանություն, թե այնտեղ լավ ինչ են անցնում։ Դրա համար, հա, շատ մեծ հնարավորություններ է նաև տալիս ֆակուլտետը դրսում սովորելու համար, բայց պետք է ուղղակի ունենալ մոտիվացիա ու հետաքրքրություն, որովհետև դու ինքդ պետք է, որովհետև ուսանողը դա աշակերտ չի, որ նույնիսկ աշակերտի դեպքում էլ, հա, որ դասախոսը գամտնի, քեզ սա տա, ոսի սա պետքա կարդաս ու վերջ։ Դու ուղղակի պետքա լինես, այստեղ ինքնուսուցումը, հա, շատ մեծ դեր ունի, թե դու ինչքանով կգնաս, չգիտեմ, քահանաների հոգին կհանես, ճեմարանի ուսանողների հոգին կհանես, ինչքանով դու կուզես սովորես։ Ի հավելում ասեի ասածին, նաև ավելացնեմ, որ մեր ֆակուլտետը այն եզակիներից է, որ եթե մեզ որևէ գիրք է պետք լինում, չենք տանջվում հասնելու համար ինչ-որ ուրիշ տեղեր, այլ ֆակուլտետում ունենք երկհարկ գրադարան, որտեղ պատկերացրեք, թե հայերեն, թե օտարալեզու գրականություն բավականին շատ է, ես ինքս ավարտական աշխատանքս գրելիս, նաև Ասիան, մենք գրադարանը մեզ բավականացնում է շատ նյութերով, բացի գրադարանից, նաև լսարանները բավականին գերժամանակակից տեխնոլոգիաներով են փորձում ապահովել, բացի դա, նաև մի կարևոր առավելություն եւս նշենք, որը չենք կարող չնշել, որ ֆակուլտետում, երբ որ ընդունվում են երեխաներ, ովքեր խնդիր են ունենում վարձի հետ կապված եւ վարձը չեն կարողանում մուծել, մենք ունենք մեր ֆակուլտետում շատ լավ բարեկամ, Անդրանիկ Սրբազանի մասին է խոսքը, հայ կաթոլիկ, ով միշտ գալիս է եւ օգնում է երեխաների վարձերը փոխհատուցել։ Եվ բավականին վերջի տարիներին, չէ՞, շատ մեր ֆակուլտետում մեծ մասը, այո, ուսանողական խորհրդի շրջանակներում շատ դիմեցինք, մենք ամեն կիսամյակի վերջ փորձում ենք գտնել այն ուսանողներին, ովքեր ունեն վարձի խնդիր, չեն կարողանում վարձը վճարել ու արդեն նրան հասել, որ պետքա դուրս գան համալսարանից, մենք ներկայացնում էինք ցուցակը մեր բարերարներին, ուրանք ամենքեր փորձում էին, եթե ոչ լրիվ, ապա կեսը փոխհատուցում էին վարձի։
Սա էլ ուղակի մի ստիմուլ, որ ոչ չնստեն, հայ չմտածեն, դե վարձի խնդիր կա, ոնց ընդունվենք, չէ։ Եթե ցանկություն կա, իստում ամեն ինչի լուծում կգտնվի։ Նաև անվճար տեղեր եւս կան էլի ֆակուլտետում, գրեթե ամեն տարի 4 տեղ լինում է, 4-ից 5 տեղ, եթե շատ լինեն դիմորդները անվճար, այսինքն առնվազն 4 հոգի կարող է լիարժեք իր կրթությունը ստանալ մայր բուհում անվճար պայմաններում։ Շնորհակալ եմ զրույցի համար, զգացվում է, որ սիրում եք ձեր մայր ֆակուլտետը, ֆակուլտետը պետք է հպարտանա ձեզանով, որտեվ այսպես պատվով կարողացաք ներկայացնել ողջ գործունեությունը եւ այն սերը, որ հնչում էր ձեր խոսքում, վստահ եմ շատ հեռու կտարածվի այս ստուդիայի պատերից դուրս։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս ելյուն քնդիրներ, մնացեք բարյավ։ Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարներ։